Անդրե Բողոսյանի իրավաբանական գրասենյակ։ Եթե ունեք իմիգրացիոն, քրեական, անձնական վնասվածքների կամ ավտովթարների հետ կապված հարցեր, դիմեք մեզ։ Ես փաստաբան Անդրե Պողոսյանն եմ։ Պատրաստ եմ ներդնել իմ ողջ ներուժն ու ջանքերը ձեր իրավունքները պաշտպանելու համար։ Մեր գրասենյակը գտնվում է 730 North San Fernando Road, Los Angeles, Կալիֆոռնիա հասցեում։ Անվճար խորհրդատվության համար զանգահարեք 818 507 8029 կամ այցելեք մեր վեբկայքը www.bogosyanlaw.com։ Ավելի քան 20 տարի հարավային Կալիֆոռնիայում գործող Greco Windows and Doors ընկերությունը ներկայացնում է բարձրակարգ շինանյութից պատրաստված պատուհանների, արտաքին եւ ներքին դռների լայն տեսականի, անմիջապես ոլորտի ամենավստահելի արտադրող Milgard Windows and Doors ընկերությունից։ Ամբողջացրեք տան ձևավորումը Milgard-ի բազմաոճ նմուշներով, բարելավեք տան լուսավորումն ու ջերմամեկուսացումը գեղեցիկ եւ որակյալ պատուհաններով։ Ընդգծեք տան ինքնատիպությունը, շքամուտքի եւ պատշգամբի յուրահատուկ դռներով։ Արագ տեղադրում փորձառու մասնագետների կողմից, անվճար խորհրդատվություն եւ գնահատում։ Greco Windows and Doors։ Բարի երեկո սիրելի հեռուստադիտող, եթերում կրկին Postscriptum հաղորդաշարն է եւ սիրով ուզում եմ ներկայացնել իմ հյուրին մի անձնավորության, ում վստահաբար բոլորը ճանաչում են, բայց այսօր մենք կփորձենք նրան բացահայտել մեկ այլ կողմից եւ սիրով ներկայացնում եմ իմ հյուրին Էդուարդ Շարմազանով։ Բարի երեկո։ Բարի երեկո Գոյանի ջան։ Ինչպե՞ս եք։ Փառք Աստծո, շնորհակալ եմ, լավ։ Դուք ինչպե՞ս եք։ Շատ լավ, շնորհակալություն։ Այս վերջին ժամանակահատվածը իհարկե շատ դժվար է բոլորիս համար, բայց բացում են նոր հնարավորություններ եւ այդ հնարավորությունից նաեւ մեկն է, որ մենք այսօր զրուցում ենք միմյանց հետ։ Ես շատ ուրախ եմ, որ ունեմ այս առիթը։ Ես նույնպես։ Իմ հաղորդումը նախ եւ առաջ ներկայացնում է յուրաքանչյուր հյուրիս իբրև անձ, իբրև հայ եւ բնականաբար մենք նախ եւ առաջ խոսում ենք իմ հյուրերի արմատներից, որտեղից են նրանք։ Եթե կարելի է մի փոքր կներկայացնեք ձեր ընտանիքի պատմությունը։ Տիրով Գոյանի ջան, դե ես ունեմ հունական արմատներ հայական գծով։ Մերոնք դեռևս 18-րդ դարի կեսին Տրապիզոնի նահանգից որպես պղնձագործներ գաղթել են, ասինքն Հերակլ երկրորդ թագավորի, Վրաստանի Հերակլ երկրորդ թագավորի հրավերով եկել են շահագործելու Ալավերդու եւ Աղթալայի պղնձահանքերը, ու դրանից հետո արդեն մերոնք մնացել են այստեղ։ Պապիկս դարբին ա եղել, Օպրետ գյուղից ենք, իսկ մայրական կողմս ամբողջությամբ լոռեցի են, ավաքյաններ, ասինքն ես ծնվել եմ եւ մեծացել եմ ինտերնացիոնալ ընտանիքում եւ ինձ միշտ էլ համարել եմ ու համարում եմ 100%-ով հույն եւ 100%-ով հայ։ Ալավերդում եմ ծնվել, ավարտել դպրոցը, այնուհետեւ արդեն եկել եմ մայրաքաղաք եւ սովորել։ Ինչպես եք ընտրել ձեր մասնագիտությունը եւ արդյոք երկու ազգությունների խառնուրդ լինելը օգնել է, որպեսզի դուք ընտրեք հենց պատմությունը։ Դե պարզ է, սկզբնական շրջանում որևէ երեխա փոքր տարիքում չի մտածում, որ պետք է դառնա կամ պատմաբան, կամ իրավաբան, կամ քաղաքական գործիչ։ Ես էլ փոքր տարիքում ունեի երազանք դառնալու ֆուտբոլիստ։ Ես խորհրդային այն սերնդից եմ, որը Բայց ինչ եղավ այդ երազանքի հետ։ Դե չիրականացավ, էլ այնպես։ Չիրականացավ։ Իմ կուրքը Խորեն Հովհաննիսյանն էր եւ ես շատ եմ սիրում ֆուտբոլ ու ես կարծում եմ, որ ֆուտբոլը իմ համար ոչ միայն խաղ, այլ նաեւ եթե կարելի այսպես ասել, գիտության նման տիրապետում եմ, այսինքն 30 թվականի ֆուտբոլի աշխարհարաշտությունից մինչև այսօր իմ մասնագիտական գրականությունից զատ միշտ այդ գրականությունը եղել է եւ փոքր տարիքում նաեւ դրան նպաստել է միգուցե նաեւ այն, որ հայրս Ալավերդու տեղի թիմում էր խաղում, թիմի ավակներ։ Եվ ես միշտ այդ Հայաստանի ֆիզկուլտուրնիկ, Սավեսկի սպորտ, ֆուտբոլ, խոկեյ, այդ թերթեր ընթերցում էի, բայց դա չստացվեց։ Ծնողներս այն ժամանակ ինձ թույլ չէին տալիս, որ գնամ ֆուտբոլի, ես թաքուն էի գնում, ավելի շատ ուշադրություն էին դարձնում դասերի, մեկ էլ երաժշտական։ Ես էլ իբր թե ջութակի էի գնում, բայց այդ խեղճ ջութակի պատյանի մեջ միշտ ֆուտբոլից մարզահարկույցն էի տանում։
Խաղացի, դենց կոժենի միաչ առաջնություն խաղացինք, այնպես չի որ հաջողություններ չեմ ունեցել, բայց որ տենց ասեմ մեծ հաջողություններ հասել եմ, չէ։ Բայց արդեն ավելի մեծ տարիքում իմ կյանքում շատ բան փոխվեց մասնագիտության ընտրության հետ կապված 88-ի շարժումից հետո։ Ես 13 տարեկան էի, դա կարծում եմ մեր սերնդի աշխարհայացքը ամբողջությամբ փոխել է 88-ի շարժումը, Ղարաբաղյան շարժում, ազատություն, անկախություն, ավելին իմ վրա մեծ ազդեցություն թողեց իմ ընկերներից մեկը, ինքը ինձնից 2 տարի մեծ էր, առաջի կուրս էր Ուկրաինայում սովորում էր Արտուրը Հովհաննիսյան։ Մենք մի թաղից էինք, մի բակից էինք, ինքը թողեց բուհը եւ եկավ այստեղ ու զինվորագրվեց Արցախյան պայքարի։ Ու դրանից հետո արդեն ազգային գրականությունը Նեժդե, Անդրանիկ, Ռուբեն Տերմինասյան, Դերաստամատ Կանայան, Սիմոն Վրացյան, Շահան Նաթալի, նմանատիպ գրականությունը արդեն դարձավ իմ ամենօրյա։ Եթե չեմ սխալվում, ներողություն, որ ընդհատում եմ, նաև Գարեգին Նժդեի աշխատություններն էր ձեզ վրա մեծ տպավորություն թողնել եւ դուք անգամ գիտական աշխատություն ունեք այդ թեմայով։ Ու ոչ միայն գիտական աշխատությունում, հետագայում արդեն իմ ամբողջ գիտական գործունեությունը հիմնականում հիմնված ա եղել Գարեգին Նժդեի ուսմունքի վրա, ես իմ պաշտպանական թեզը նաև ինձ Գարեգին Նժդեի ռազմամանկավարժական հայացքներն են, բայց դա եղավ մի քիչ ավելի ուշ։ 90-ականների սկզբին, երբ որ ես եկա Երևան, հանդիպեցի էլի տղաների, ովքեր որ պայքարել էին Արցախյան հերոսամարտում, Տիգրան Կյուրեղյան անունով ազատամարտիկ կար, ես այն ժամանակ ապրում էի Մասիվի հանրակացարանում, ինձ նվիրեց Գարեգին Նժդեի գիրքը, որը հեղինակել էր այսօր արդեն իմ լավ ընկեր Մուշեղ Լալայանը, ես այն ժամանակ Մուշեղին չէի ճանաչում, ու առաջի ծանոթությունը Նժդեի հետ դա եղավ, եւ 90-ականները դե իրենք եւ շատ դժվար տարիներ էին, բայց նաեւ շատ հետաքրքիր տարիներ էին, որովհետեւ ինչպես ասում են, հոռետեսը յուրաքանչյուր հնարավորության մեջ տեսնում է դժվարություն, լավատեսը յուրաքանչյուր դժվարության մեջ տեսնում է հնարավորություն։ Ես մինչ օրս էլ իմ երեխաներին էլ փորձում եմ այդպես դաստիարակել, որ յուրաքանչյուր դժվարություն ինքը նոր հնարավորություն է, եւ 90-ականներում նաեւ հնարավորություն էր ակտիվ երիտասարդների համար ինքնադրսևորվել։ Ես դա եմ ուզում հարցնել, որովհետև թերևս այդ տարիները շատ բարդ էին բոլորիս համար եւ մենք ձևավորվում էինք մի միջավայրում ու մթնոլորտում, որը շատ խիստ պատերազմական, հայրենասիրական ոգով լցված էր եւ բոլորս էինք այդպիսին, բայց ոչ բոլորը հետագայում ընտրեցին արդեն քաղաքական ուղին, ինչպես ձեր ճանապարհները բերեցին ձեզ դեպի քաղաքականություն։ Գանի ջան, դա միանգամից չի եղել, ասեմ, որ ես 90-ականների սկզբից արդեն այն ժամանակ աստիճանաբար կոմունիստական համակարգից փոփոխություն էր տեղի ունենում դեպի անկախ պետականություն եւ ավելին ասեմ, մենք այն ժամանակ առաջիններն ենք մեր դեպրոցի Մալավերդի եւ որ 80-ականների վերջին երրագույն դրոշը բերեցինք եւ մեր դասարանում տղաներով փակցրեցինք։ Այդ ժամանակ բոլորս տարված էինք այդ ազգային գաղափարախոսությամբ, իսկ ինչ վերաբերում է քաղաքականությանը, նույն 90-ականների սկզբին ես իմ ընկերների հետ էլի ակտիվ, բայց այն ժամանակ ուսանողական պայքար էինք մղում, 96 թվականի ապրիլին մի ուշքի ուսանողական շարժում սկսվեց, բայց ինքն կուսակցական չէր, տենց քաղաքական չէր, զուտ ուսանողների իրավունքների պաշտպանության առումով համալսարանականներն էին, մենք ենք մանկավարժականից, պոլիտեխնիկից կային, գրեթե բոլոր բուհերից էլ կային։ Եվ դրա կուլմինացիան 96 թվականի ապրիլին 48 ժամյա հացադուլն էր։ Նախագահ Տեր-Պետրոսյանի նստավարի իրենց դիմաց։ Դրանից հետո արդեն անուղղակի ես ցեցի շփվել քաղաքական շատ գործիչների հետ։ Այդ նույն թվականի 96 սեպտեմբերին տեղի ունեցավ նախագահական ընտրությունները։ Ես Վազգեն Մանուկյանի երիտասարդական շտաբում էի իմ շատ ընկերների հետ։ Հետո արդեն բուհ ավարտելուց հետո այդ ժամանակաշրջանում նոր նշանվել էի, արդեն ուշադրություն դարձնում էի ավելի շատ գիտական, մեկ էլ ընտանեկան խնդիրներին։
Իսկ եթե ներողություն ես ձեզ մի փոքր ընդհատեմ, որովհետև այս ծրագրի ֆորմատում նաև շատ հետաքրքիր է անձնական այդ դրական ռոմանտիկ պահերը ապրած կյանքի, եւ քանի որ դուք նշեցիք, որ ընտանիքներ ձեզ համար կարևոր այն ժամանակ եւ հիմա էլ իհարկե, ինչպես ստացվեց այդ ամենը, այդ պատմությունը, այդ ռոմանտիզմը, քանի որ դուք արդեն պատմեցիք, որ դուք ֆուտբոլ եք սիրել, թաքուն պահել եք ջութակի այդ տուփի մեջ ձեր գնդակը, արդեն այդպես մոտավորապես ձեր կերպարը բացահայտվում է։ Իսկ այդ հարցերում ինչպիսին էր Էդուարդ Շարմազանովի երիտասարդը։ Ասեմ 96-ին ես 3-րդ կուրս էի։ Հենց մենք Լիլիթի հետ ծանոթացել ենք հենց այդ հացադուլի ժամանակ։ Դա էլ էր միգուցե ճակատագիր։ 96-ին մենք այդ 48 ժամի հացադուլի ժամանակ մեր առաջի կուրսի տղաներն ու աղջիկները եկել են մեզ երկրպագելու։ Դա մենք այն ժամանակ մեզ հերոս էինք զգում առաջին ուսանողական շարժումի 88-ից հետո հանդգնել էին ոստիկանության դեմ, իշխանության դեմ միտինգ անել եւ հացադուլ անել նախագահականի դիմաց։ Երեխեքն էլ գալիս են մեզ երկրպագելու ու բալի տանելու էլի հայերեն չգիտեմ երկրպագելի երևի։ Ու դեռ երեք աղջիկ եկան։ Այո, սատարելու, հա, սպորտ էլի, հա, աջակցելու ավելի ճիշտ։ Երեք աղջիկ եկան առաջի կուրսից չէ ճանաչում։ Ու այդտեղ հանդիպեցինք, խոսեցինք։ Ու այդտեղ ծանոթացա Լիլիթի հետ։ Հետո հաջորդ օրն էլ եկան, այդպես ոդկով արդեն գնացինք դեպի մանկավարժական, դա շաբաթ օր էր կարծեմ։ Երկուշաբթի օրը գնացի։ Դες գացկզբում ես էլ տեն շատ լուրջ էի ընկալում, որ կա լուրջ։ Կարող է դա լուրջ հարաբերությունների վերաճի, հետագայում արդեն ու այդ ժամանակաշրջանից սկսած արդեն մենք միասին ենք, էլի արդեն 24 տարի։ Եվ կարծես թե հենց սկիզբը, քանի որ քաղաքական տենց հարթակի վրա էլ դրվել, այդպես ընտանիքում դրվածքը եղել է, երևի թե դիմանալը հեշտ չէ, որովհետև քաղաքական գործիքին լինելը, բայց քանի որ սկիզբը այդպես է դրվել, երևի ավելի հեշտ է անցել այդ ժամանակը։ Նախ ասեմ, բացի քաղաքականությունը մեր կյանքը այնպես է եղել, Գարանե ջան, որ կողքից միշտ հեշտ է թվում, մարդիկ կապ չունի արվեստի ոլորտում, կլինի մշակույթի ոլորտում, գիտության, սպորտի, քաղաքականության, մեր հանրությունը, ու առհասարակ ոչ միայն մեր հանրությունը, կարծում եմ ամենուր է այդպես, մարդիկ չեն պատկերացնում, որ այն մարդիկ, ովքեր որ կյանքում որոշակի ինչ-որ մի բարձունքի են հասնում կամ որոշակի բարձունքի են հասնում, եթե կարելի է դա այդպես անվանել, նաև բավականին զրկանքների եւ խնդիրների մեջով են հասնում։ Եվ այդ վերջին կետին հասնում են նրանք, ովքեր որ ավելի դիմացկուն են, ովքեր որ ունեն ավելի շատ կամքի ուժ, կողքից միգուցե մանավանդ մինչև իշխանափոխությունը ես շատ էի լսում, որ մարդիկ կարծում են, որ ես, իմ ընկերները, հասարակ դեպքում նաև ես, ինչ-որ մի հատ բարի քեռի եղել է, ձեռս բռնել է, սենց հեշտ բերել հասցրել է ինչ-որ մի հատ հանգրվանի վերջում տվել է պատգամավորի մանդատ։ Այդպես չի եղել։ Ես ուսանողական տարիներին գլուխ չգովեմ, բայց եղել եմ ֆակուլտետի, չասեմ լավագույն ուսանողը, բայց լավագույններից մեկը։ Եղել եմ շատ աշխույժ տղա, բայց միևնույն ժամանակ նաև աշխատել եմ, բանվորություն եմ արել, որպեսզի ինքս իմ կարիքները, իմ ընտանիքի կարիքները հոգամ։ Այսինքն հեշտ որևէ բան չի եղել, այնուհետև դպրոցում եմ աշխատել, այնուհետև էլի տենց էլի հեշտ չի եղել որևէ մեկի։ Իսկ քաղաքականության մեջ առավել ևս քաղաքականության մեջ Ֆրանկլին Դելանո Ռուզվելտը մի հատ հետաքրքիր հարցազրույցից հատված ունի եւ նա ասում է, եթե դու մտել ես քաղաքականություն եւ քո մաշկը ռնգերջուրի, նասարոգը ռնգերջուրն է, չէ՞, հա, ռնգերջուրի մաշկից հաստ չէ, ուրեմն մի մտի։ Որտեվ քաղաքականության մեջ միայն ծափարություններ չեն։ Իհարկե դա ձերը, բայց ձեր ընտանիքը այդ բոլոր հարվածները եւս կրում է իր վրան, հատկապես այս վերջին ժամանակահատվածում, երբ մարդկանց իհարկե Գարանե ջան, գիտեք ոնց է, յուրաքանչյուր հարաբերության հիմքում պետք է լինի փոխադարձ հարգանք, հարաբերության հիմքում պետք է լինի նվիրվածություն, փոխզիջում եւ ամենակարևորը ճիշտ հարաբերություն։ Եթե դա եղավ, կեղծիկ չեղավ, սուտ չեղավ, ամեն ինչ նորմալ կլինի։ Իսկ ես չեմ պատկերացնում որևէ հայ ավանդական նորմալ ընտանիք, որտեղ կինը չպետք է սատարի ամուսնուն կամ հակառակը,
այդ մանավանդ քաղաքական թողոյի մեջ, որովհետև քաղաքականություն ինքը մենք միգուցե մեր ֆորմատը քաղաքական չի, ինքը բարդ երևույթ է։ Այսօր դու հերոս ես, վաղը դու հակահերոս ես։ Այդ իմաստով ես շնորհակալ եմ եւ իմ մայրիկիս, եւ իմ եղբորը, եւ իմ տիկնոջը, ինչու՞ չէ երեխաներից եւ ընկերներից։ Այո, եւ ընկերներից, որոնք այս փուլերում երբեք ինձ միայնակ չեն թողել, չնայած սա կախված է եղել նաեւ նրանից, որ ես ընկերներ ընտրելուց ես քաղաքականության մեջ շատ ընկերներ չունեմ, այնպես չի, որ շատ այնպես ընկերներ ունեմ, որ քաղաքականության մեջ իմ ընկերն է, ինքը իմ ընկերն է, եւ այս 2 տարվա իրադարձություններում ես ընկեր գրեթե չեմ կորցրել, իսկ նրանց որ համարել եմ իմ ընկերներ, մարդիկ իմ ընկերներ են, նրանք ովքեր միշտ եկել են իմ օջախ գնացել են, այսօր գալիս կնին, ես եմ իրանց մոտ այցելում, ես կողքից երևում եմ մի քիչ ավելի միգուցե էմոցիոնալ, ավելի տենց ոչ կամերային մարդ, բայց ես ինքս մի քիչ ավելի կամերային եմ, էլի։ Դուք կամերային եք իհարկե, բայց նաև շատ ու շատ արձագանքներ կան ձեր հարևանների, տարբեր մարդկանց, ովքեր ձեզ ոչ շատ մոտ, բայց ամեն դեպքում ճանաչում են եւ բոլորի արձագանքն ու գնահատականը շատ բարձր է։ Ես ձեզ անձնապես երբևէ չեմ ճանաչել, բայց իմ կարծիքը ձեր մասին կազմել եմ ձեր դստեր Նարեի միջոցով, թույլ տվեք մի փոքր անկեղծանամ, երբ անկախ ամեն ինչից նախքան այս ամենը չգիտեմ ինչպես ստացվեց, ես հանդիպեցի Նարեի գրառումները եւ նրա կարճ պատմվածքները։ Ես ընթերցեցի այդ պատմվածքները եւ ինձ համար բացահայտվեց շատ խորը հոգով, նուրբ զգացողություններով, հետաքրքիր մարդկային մտածելակերպով մի փոքրիկ նուրբ էակ, որը պարզապես չէր կարողանա ծնվեր, մեծանար եւ այդպիսին լիներ, եթե ճիշտ մթնոլորտում չլիներ։ Եթե նրա ձևավորման փուլը անցած չլիներ ճիշտ մթնոլորտում, միջավայրում եւ մտածողության մարդկանց կողքին եւ առաջին իմ իբրև մարտապավորությունը եղավ հենց Նարեից եւ հետագայում երբ այս իրադարձությունները տեղի ունեցան, ներողամիտ եղեք, որ ես մի քիչ երկար եմ խոսում, թեև դուք եք իմ հյուրը, երբ այս իրադարձությունները տեղի եղան, ես հասկացա, որ մարդիկ իրենց էմոցիոնալ պորտկումները շատ հաճախ հասցնում են այն մարդկանց, ովքեր առավել մոտ են իրենց կանգնած, առանց ոչ մի բան հաշվի առնելու եւ Նաև այդ ալիքի առջև, չգիտես ինչու հայտնվեց Նարեն։ Ես վստահ եմ, որ այդ իրադարձությունները առավել ծանր եք տարել դուք, որովհետև իբրև հայր, իհարկե դու պատրաստ ես, որ հարվածները ընդունես դու ինքդ եւ հարվածները ուղղված լինեն քեզ, բայց երբ քո ընտանիքի անդամներին է այդ ամենը կպնում, հատկապես այն նուրբ, փոքր եւ շատ խոցելի տարիքում գտնվող մի էակի, ես կարծում եմ, որ իբրև ծնող շատ ծանր եք տարել դա։ Ինչպես դա կարողացաք հաղթահարել միասին, Նարեի հետ միասին։ Տեսեք, Գայանե ջան, ես իմ հայրը ինձ դաստիարակել է, կապ չունի, հայրս էլ մայրս էլ, որ պետք է կարողանաս ուդար պահել։ Եվ ես էլ իմ երեխաներին ճիշտ է, իրենք եղել են ազգային ժողովի փոխնախագահի երեխաներ, բայց մենք ապրել ենք սովորական ու ապրում ենք սովորական բնակարանում 5-րդ մասիվում, ես իմ երեխաներին երբեք ինչ-որ պրիվիլեգիաներ չեմ տվել, ընդհակառակը եւ իրենց ընկերները այսօր էլ սովորական հանգիստ նորմալ մարդկանց առանց արտոնությունների երեխաներ են։ Այո, որևէ արտոնություն ես չեմ տվել, որովհետեւ ես ինքս արտոնություն չեմ ունեցել, ես ինքս իրանց էլ չեմ տվել, որովհետեւ գիտեք մարդուն պետք է տաս ազատություն, որոշումներ կայացնելու։ Երբ որ դու երեխային դաստիարակում ես որպես պապայի բալա, ինքը ուշ թե շուտ գալու է կյանքում որոշումներ կայացնելու պահը, երբ որ ինքը ամբողջությամբ կախված է լինելու ինչ-որ բան մեկից, ինքը միշտ իմանա, որ իրան պետք է ասեն դու ամենապուպուշտն ես, դա շատ բարդ է ու չի լինելու։ Ես իմ երեխաներին դաստիարակել եմ, ես չեք ինձ առավոտը ես գնացել եմ, գիշերը եկել եմ, բայց հիմնականում նորմալ մարդկային ազգային քրիստոնեական արժեքներով։ Եվ այդ գոռոզությունը, այդ ապուշպարտությունը, որ դատարկ մարդիկ հիմնականում ունեն եւ զարմանում են պաշտոնից, եւ դա կարող է նախկինում ա եղել եւ այսօր եւ վաղը կլինի,
Փակ տիրոջը մեր ընտանիքում չի եղել։ Չի եղել, որովհետև ու դա կարող են շեշտել բոլորը։ Որովհետև մեզ համար, իմ համար ամենագլխավոր արժեքը մարդն է ու ոչ թե մարդու սոցիալական դիրքը կամ գրպանի պարունակությունը։ Նարեի հետ կապված իհարկե ես շատ ծանր եմ տալի, բացի որ շատ միգուցե այդքան շատ ցույց չեմ տվել։ Նախ ուզում եմ ասել, որ ես տեղյակ չէի։ Իմ լրագրող գործընկերները ես գիշերը վերադառնում էի տուն, ինձ SMS ուղարկեցին, որ sense բան ա եղել։ Ես եկա, եթե ես իմանայի, միգուցե այդ նամակը չհրապարակվեր, բայց դե եղել են ինչ որ եղել է, որովհետև ես ինքս դեմ եմ, որ երեխաները մտնում են քաղաքականության մեջ կամ ընտանիքի անդամները մտնում են քաղաքականության մեջ։ Եվ եթե ուշադիր հետևել եք, ես էլ քաղաքականության մեջ երբեք ազնական թեմաների մեջ չեմ մտնում, առավել ևս իմ բանավեճը փորձում եմ պահել զուտ գաղափարական բանավեճի մակարդակում, չխառնելով դրան ոչ աներձակներին, ոչ կանանց, ոչ Անկեղծ ասած ուսումնասիրելով ձեր անցած ուղին, ես չգտա ընդհանրապես ոչ մի անձնական բնույթի հարցազրույց։ Դա գիտեք, ազնական բաներ անում են նրանք, ովքեր փոքր մարդիկ, որոնք ճղճում են հոգով, հասկանում եք։ Իսկ դարայի հետ կապված ես եկել եմ, նստել եմ, մի 5 րոպե, կարող 10 րոպե, զրուցել եմ երեխու հետ եւ ամեն ինչ նորմալ ա եղել։ Իհարկե, ամեն ինչ նորմալ հարաբերական է ասել, բայց փառք Աստծո, ինքը դրանից ավելի ուժեղացավ, ավելի ամրացավ, իսկ այսօր արդեն ինքը պատրաստվում է ընդունելության քննությունների ու կա բոլորին էլ նաև շրջանավարտներին եմ ուզում եւ Հայաստանում եւ ձեր մոտ մեր հայ բոլոր երեխաներին շնորհավորել եւ բոլոր ծնողներին մաղթել, որ իրենք իրենց երեխաների, ինչպես մեր ժողովուրդն է ասում, խելը տեսնեն։ Որովհետեւ ինչպես Նեժդեհն էր ասում, յուրաքանչյուր ծնողի ճանաչում են իր երեխայով։ Մենք կարող ենք շատ խելացի լինել, շատ սիրուն լինել, շատ լավը լինել, բայց Աստված մի առ ասել, եթե մեր երեխաները անպիտան են հասարակությանը, ուրեմն մենք միտեղ ինչ-որ սխալ ենք դաստիարակել կամ մենք ենք ինքներս սխալ գործել։ Այդ իմաստով մեր մոտ այդ փուլը անցել է, մենք տենց մազոխիզմով չենք տառապել, եղել է, ես իրան բացատրել եմ, որ աղջիկ ջան, բա նաև ասել են, որ այն մարդիկ, ովքեր որ նեգատիվ են քեզ տրամադրված, նրանց էլ պետք է փորձել հասկանալ, որովհետև նրանք բոլորը քո հայրիկին չեն ճանաչում։ Մեկի մոտ կարող լինի արդար դժգոհություն, մեկի մոտ անարդար լինի, մեկի մոտ ինչ-որ մի բան չստացվի, ինքը ասի, բա ինչի Շարմազանովի երեխայի մոտ ստացվում կամ ինքը ունի, ես չունեմ։ Դրա գիտեք, մարդիկ դու պետք է կա քրիստոնեության ոսկե կանոնը, էլի, Վահանի ջան, դու պետք է կարողանաս, եթե ուզում ես դիմացինին հասկանաս, պետք է դու քեզ դնես իրար փոխարեն։ Սա է կարևոր։ Կարևորը նաև որ այդ փուլը մենք անցել ենք, այսօր էլի մենք պայքարի մեջ ենք։ Ես մանրամասն այդ ժամանակաշրջանում դե կինս իմ ընկերն է, ինքը 96-ից իմ հետ է, ինքը իմ բնավորությունը շատ լավ գիտի։ Եթե ես մի բան որոշում եմ, չեմ ուզում ասել աշխարհն շուտ գա, չէ։ Տենց ոչ թե ավանակի համառություն ունեմ, չէ, պարզապես եթե ես մի բան, ես շատ դժվար եմ որոշում կայացնում։ Որովհետև որոշումը ես կայացնում եմ պլյուսների, մինուսների, փաստերի հիման վրա, բայց եթե ես որոշումը կայացրեցի, ուրեմն դա այդպես է։ Դրա համար քաղաքական գործի երեխաներն ունեն իրենց այսպես ասած դժվար ուղին, որով պետք է անցնեն։ Դժվարությունները, հա, բա ինչա միայն պետք է պապան ԱԺ փոխնախագահներ ասեն, վայ դու Շարմազանովի երեխան ես, դու էլ պետք է այդպես լինի։ Ես պարզապես մի բան եմ ցանկանում, որ մեր քաղաքական գործիչները երբեք իրենց երեխաներին չմտցնեն քաղաքականություն, երբեք չմտնեն ուրիշի ընտանիքներ քաղաքականության։ Ի վերջո քաղաքականության մեջ այսօր դու հակառակորդ ես, վաղը կարող ես դաշնակից լինել։ Պետք է ապրել այնպես, որպեսզի վաղը քո երեխան, քո հակառակորդ կամ վիզավի երեխայի հետ հանդիպելուց իրանք իրար չամաչեն իրաց աչքերի նայելու։ Մի քիչ կարող է իդեալականացնում եմ, բայց ճիշտը դա է։ Դուք նշեցիք, որ երեխաներին չի կարելի բերել քաղաքականություն։ Դա եթե նրանք պարզապես երեխա են, իսկ եթե նրանք ընտրում են մասնագիտություն, որով հետագայում պետք է գան դեպի քաղաքականություն, դեպ ինչ մասնագիտություն է ընտրել Նարեն։ Նարեն որոշել է ինքը տրենդի մեջ է, էլի այս նոր սերնդի, իրանք բարձր տեխնոլոգիաների IT մասնագիտությունն ընտրել եւ ինքը կգնա այդ ուղղությամբ։ Ես չեմ ազդել այդ իմ մասնագիտության ընտրության վրա, ես ցանկացել եմ երազանք չասեմ, բայց շատ եմ ցանկացել, որ աղջիկս ակնաբուժ դառնա, բժշկուհի դառնա, բայց ինքը ասեց, դե իրանք շատ
ավելի պրագմատիկ ենք անում մենք Գայանե ջան, ասած դե պապ ջան, պետքա բժշկականը մեզ 10 տարի սովորեն, հետո հետո են, իսկ IT ոլորտում արդեն ես կարամ ուսանող շրջան 3-րդ կուրսից փող աշխատել։ Իրանք տենց են մտածում հիմա։ Հուսամ, որ նա չի կասեցնի իր ստեղծագործությունները գրելը, որովհետև ունի շատ լավ գրիչ եւ շատ ճկուն եւ հետաքրքիր միտք։ Շնորհակալ եմ։ Ես կարծում եմ, որ մեկը մյուսին չի խանգարի եւ իհարկե ես էլ կուզեմ, որ ինքը եւ իր ստեղծագործությունները եւ երաժշտությունը, ինքը նաեւ երաժշտությունն է, հետաքրքիր ստեղծագործություններ ունի, ինքը շարունակի։ Բայց դա ինքը պետք է ընտրի։ Ես ինքը այն տիպը չէ, էլի, բնավորությամբ ինձ ավելի շատ ցել, որ իրան պարտադրես կամ ասես։ Դրա համար ես ուղղությունը տալիս եմ, կարևորը ինքը կարողանա իր որոշումների համար պատասխանատու լինել։ Դա ամենակարևորն է, որ մենք եթե մենք մեր երեխաների մեջ մտցնենք թեկուզ սխալ որոշումների համար պատասխանատու լինել, ինքը երկրորդ անգամ այդ սխալը դժվար անի։ Դուք իբրև մարդ, ով ապրել է ներդեյան գաղափարախոսությամբ, համարում եք, որքանով է արդիական այդ գաղափարախոսությունը հիմա։ Գայանե ջան, ես կարծում եմ ներդեյան գաղափարախոսությունը արդիական է այնքան, որքան հայ ժողովուրդն է լինելու, որքան Հայաստանի Հանրապետությունն է լինելու, այսինքն ինքը հավիտենական գաղափարախոսություն է, որովհետև ինքը դեժդյան գաղափարախոսությունը ձեր մոտ Միացյալ Նահանգներում է ծնվել, ոչ թե արևմտյան ափին, որ դուք եք ներկայացնում, այլ Բոստոնում, արևելյան ափում, 32 թվականին նա եկավ Միացյալ Նահանգներ, ստեղծեց իր ցեղագրոն ուխտերը, բայց ինչ է դեժդյան գաղափարախոսություն։ Դեժդյան գաղափարախոսության երկու անկյունակարն են։ Մեր բոլոր խնդիրների մեղավորը կամ պատասխանատու մենք ենք եւ մեր փրկությունը պետք է ընտրել մեր մեջ։ Այսինքն մենք չպետք է ընտրենք բարիկերիներ տարբեր տեղեր եւ մուննատ գանք մի օր Ռուսաստանի, մի օր Միացյալ Նահանգների, մի օր Եվրամիության վրա, որ ինչու մեր փոխարեն երկիր չի շենացնում։ Մենք պետք է երկիրը շենացնենք։ Երկրորդը դա ազգային ավանդական արժեքներն են։ Նեժդեն ասում է իմ հոգին ունի զույգ հենարաններ, Աստված եւ հայրենի։ Ես հայ եւ քրիստոնյա եզրույթները իմ համար հումանիստներ են։ Եթե կուզեք, հայ եւ առաքելական քրիստոնյա հումանիստները իմ համար եզրույթները իմ համար հումանիստներ են եւ սա ակնհայտ է։ Մենք ապրում ենք երկու թուրքական պետությունների մեջտեղում։ Մենք քրիստոնեական, արիական օազիս ենք մուսուլմանների եւ թուրքական երկու պետությունների արանքում եւ հետեւաբար մենք պետք է միասնաբար փորձենք հաղթարել այն դժվարությունները, եթե ես միշտ ասում եմ, եթե Իսրայելին հաջողվել է, ինչու Հայաստանի Հանրապետությանը չի հաջողվելու, եւ ես իմ կարգախոսն է հայկը չի կարող պարտվել բելին։ Երբ որ ես ասում եմ բել, շատերը թվում է թե ես նկատի ունեմ այսօրվա իշխանություններին, ամենևին ոչ։ Բել, երբ որ ես ասում եմ, ես նկատի ունեմ բոլոր ապազգային էլեմենտներին եւ թուրքական ու ադրբեջանական սպառնալիքը, որովհետեւ այսօր մենք ապրում ենք շատ դժվար ժամանակաշրջան։ Նույնիսկ ասեի ճակատագրական ժամանակաշրջանում։ Այսօր Հայաստանը նույն գրեթե նույն խաչմերուկում է պատմության, ինչ եղել է 100 տարի առաջ։ Հետևաբար մենք պետք է գիտակցենք, որ անկախ մեր քաղաքական տարաձայնություններից, անկախ մեր կուսակցական տարաձայնություններից, մենք մի նավի անդամ ենք։ Մենք Հայաստան աշխարհի զավակներն ենք եւ ադրբեջանցի ու թուրքի համար, որը խրամատից կրակում է մեր տղաների վրա, նրա համար միևնույնն է Նիկոլ Փաշինյանի տղերն է այդ խրամատում, թե Էդուարդ Շարմազանը, հասկանում եք, մենք սա պետք է գիտակցենք։ Դժբախտաբար մենք պատմության ընթացքում շատ չենք գիտակցել դա, հետև դրա համար էլ այդ պատճառով էլ մշտապես կորցրել ենք մեր անկախությունը։ Ես կարծում եմ, որ մենք չպետք է բաժանվենք Ամերիկա, հայի, ռուսահայի, չգիտեմ, պարսկահայի։ Մենք հայ ենք, մենք Հայաստանի Հանրապետության զավակներն ենք, անկախ նրանից որտեղ ապրենք, մենք պետք է գիտակցենք, որ մեր հայրենիքը Հայաստանում է։ Եվ կոնկրետ գործով պետք է ամեն մեկս գլուխներս կախ մեր գործը անձնիվ կատարենք։ Պատմության համար 2 տարի, 10 տարի, 20 տարի որևէ տենց մեծ նշանակություն չունի։ Կարևորը նա է, որ այս փորձություններից մեր պետությունը խոսքը արտաքին քաղաքական փորձությունների մասին է, ավելի ամրացած դուրս գանք։ Եվ հետեւաբար Նիժդեյան գաղափարախոսությունը ինքը հայ մարդուն հայ մնալն է, հայկական արժեքներին հավատարիմ մնալն է,
հայկական հոգևոր արժեքներին հավատարիմ մնալն է եւ գիտակցելն է, որ իր խնդիրները ինքը պետք է լուծի, ուրիշը չի գալու մեր փոխարեն մեր խնդիրները լուծի։ Դուք իբրև մարդ, ով քաղաքականությամբ է զբաղվել անընդհատ եւ անընդմեջ, հիմա այս պայդրությամբ իհարկե ակտիվ քաղաքականությամբ չեք զբաղվում, թեև զերծ չեք մնում, բայց վստահ եմ, որ ձեր ժամանակացույցը փոխվել է։ Կան ինչ-որ բաներ, որ դուք հետադարձ հայացք եք նետում եւ մտածում եք, որ կարելի է օրինակ սրանով զբաղվել, այլ ոչ թե քաղաքականությունով, կամ ինչ լավ է, որ ես հիմա ունեմ ազատ ժամանակ եւ կարող եմ լինել առավել ուշադիր ինչ-ինչ խնդիրներին։ Կա նման բան։ Անկեղծ ասեմ, Կայանի ջան, չէ, չկա։ Ես ինքս, գիտեք, սովոր այսպեսի մի հատ ստերեոտիպ կա, որ քաղաքական գործիչները բոլորը հաշվարկ են անում, բոլորը միայն ուղեղով են նայում, իրեն շան են տեսնում, այդպես չի։ Քաղաքականության մեջ կան նաև իդեալիստներ, կան նաև ռոմանտիկ իդեալիստներ, որոնց համար գաղափար ամեն ինչից վեր է։ Ես կյանքում ինչով որ զբաղվել եմ սրտով։ Ես ինչ որ արել եմ սրտով, կարող է սխալվել եմ, կարող է, բայց ես այդ պահին այն ինչ որ արել եմ, ես համոզված եմ եղել, որ ես ճիշտ եմ։ Ինձ անհնար է ստիպել անել մի բան, որը ես չեմ ուզում։ Ես կգնամ դպրոցում ուսուցչություն կանեմ, դասախոսություն կանեմ, 100,000 դրամ փող կվաստակեմ, բայց ես կհրաժարվեմ 2 միլիոնանոց աշխատավարձից։ Սա այդպես եղել է, ինչ եմ ուզում տեն շատ փոքուշ երևամ, այստենց է եղել։ Քաղաքականության մեջ իմ համար կարևորը քաղաքականությունը եւ պաշտոնը իմ համար եղել են առաքելության։ Իմ համար ամենաերջանիկ օրերից մեկը եղել է, երբ որ ես 100-րդ տարելիցին Հունաստանի խորհրդարանում հատուկ նիստ եմ կարողացել կազմակերպել հայոց ցեղասպանության նվիրված։ Իմ համար ամենաերջանիկ օրերն է եղել, երբ որ ես կարողացել եմ Չեխիայի խորհրդարանի իմ ընկերների հետ ցեղասպանության դատապարտման բանաձև ընդունել։ Ինձ համար երջանիկ օր է եղել, երբ որ ապրիլյան պատերազմի ժամանակ ես կարողացել եմ, այդ ժամանակ ես ազգային ժողովի նախագահի պաշտոնակատար, ազգային ժողովի նախագահ Նվատ Առողջեր, համախմբել իմ բոլոր գործընկերներին անկախ նրանից ընդդիմադիր թե իշխանական եւ մեկներ առաջնագից կամ կոչ եմ արել եւ իմ արտասահմանցի ընկերները, падգամավորները Լատվիայից, Հունաստանից, Կիպրոսից իմ մի զանգով եկել են եւ միասին գնացել են Արցախ։ Քաղաքականությունը ինքը շատերին թվում է, որ դե գործը անում են, չէ։ Ես այդ մարկանցից չեմ, որ դե գործը անում են։ Ես իմացել եմ ինչու եմ գնում աշխատանքի, իմ արժեվ դրել եմ խնդիր, ու երբ որ այդ խնդրին հասել եմ, եղել եմ աշխարհի ամենաերջանիկ մարդը, երբ որ այդ խնդրին չեմ հասել կամ մի քիչ ուշ եմ հասել, տխրել եմ։ Եվ իմ ընտանիքի անդամներին շնորհակալություն եմ ուզում հայտնել նաև ձեր հաղորդման միջոցով, որ իրենք դա գիտակցել են։ Ինձ համար իհարկե առաջնային յուրաքանչյուր հայ մարդու համար ընտանիքն է, բայց իմ համար ամենաառաջնայինը Հայաստանն է։ Գիտեք, վերջերս իմ կյանքի առաջին, չասեմ առաջին վերջին, բայց իմ կյանքի գլխավոր սերը դա Հայաստանն է։ Ինձ երբ որ հաճախ ասում են, դե ես լոռեցի եմ, ասում են, ով է քո սիրած բանաստեղծը, դե չէ, ասում Կամեծ Արենս, հենց Չարենցն է, չէ, ասում Կամեծ Արենս Կատերյան եւ ասում այլ պոետներ, բայց Թումանյանն է անհաս Արարատը մեր նոր կերտության, բայց կներեք իմ համար Չարենցն է, որովհետեւ նա որ գրել է ես իմ անուշ Հայաստանի, ուրեմն ինքը բոլոր ժամանակների իմ սուբյեկտիվ կարծիքով ամենամեծագույն պոետն է։ Եվ եթե ինձ հնարավորություն տրվեր մի օր գնայիք, չգիտեմ, կոսմոս, դիեզեր, ինչ գիր կվերցնեի Աստվածաշունչ, մեկ էլ ես իմ անուշ Հայաստան։ Ճիշտն ասած, ես էլ եմ Չարենցին մեծարում, բայց ինձ համար Դանթեական առասպելն է առաջնահերթը եւ ես էլ եթե հարցնեն առաջինը կասեմ Չարենց։ Գիտեք, վերջերս ես արտահայտություն լսեցի, որը ձեզ էր վերաբերում եւ շատ հետաքրքրեց ինձ ասացին, դու գիտես, որ ինքը հույն է, բայց ինքը շատ ու շատ 100%-անոց հայերից ավելի հայ է։ Իհարկե հաճելի է եւ պարտադիր է եւ ցանկալի ավելի ճիշտ, որ հայը հայերեն շատ փայլուն իմանա, հայոց լեզվին, հայոց մշակույթին տիրապետի փայլուն ու դա իմ համար առաջնային թեմաներից մեկն է։ Բայց քանի որ դուք նշեցիք նաև ռուսերեն խոսելու թեման, թե 100 տարի առաջ օրինակ հայկական բանակի սպայակազմը մեծ մասը Թոմաս Նազարբեկովից սկսած մինչև Դանիել Բեկպիրումյան ռուսախոս են եղել, թե Արցախյան պատերազմի ժամանակ հռչակավոր գեներալներ Կոմանդոսը, Նորատեր Գրիգորյանցը, Յուրի Խաչատուրովը նրանք էլ են ռուսախոս եղել։ Այսինքն ինձ համար դա խնդիր չի, կարևորը մարդը հայերեն մտածի, ինքը հայ լինի իր
արժեքային համակարգով։ Ինչ վերաբերում է հույնին եւ հային, ես այո 100% հույն եմ եւ 100% հայ եմ։ Դա ոչ թե ասում եմ որպես այդպես հրապարակային եւ որպես հրճակագիր, չէ, այդպես է։ Ես նույն չէ, բայց ես Հունաստանի նկատմամբ ունեմ շատ խորը զգացումներ եւ երբ որ ինչ եմ ասում, կյանքի ամենաերջանիկ օրից մեկը եղել է, երբ որ Հունաստանի խորհրդարանը ցեղասպանության հատուկ նիստ կազմակերպեց եւ միակն էր աշխարհում խորհրդարաններից, որը կազմակերպեց, որովհետեւ երբ որ դուք պատմական հայրենիքում քո իրական այսօրվա հայրենիքի շահերն ես պաշտպանում, դա այլ բան է։ Ես հասկացել եմ, որ ես մի քիչ ուրիշներից տարբերվում եմ Գարանե ջան, միայն երբ որ եկել եմ սովորելու Երևան։ Ես ծնվել մեծացել եմ մինչև 18 տարեկանս Ալավերդի քաղաքում, Ալավերդին ինքը ինտերնացիոնալ քաղաք է։ Եվ այնտեղ 5000-ից ավել հույներ էին ապրում միայն Ալավերդում։ Այնտեղ կային ռուսներ, ուկրաինացիներ, նույնիսկ իտալական նետալիկ կար, քանի որ ինքը բանվորական քաղաք է, մասնագետներ էին գալիս, եւ այդ իմաստով ես երբեք չեմ զգացել, էլի որ Շարմազանով ով իմ ազգանունը մի քիչ տարբերվում է, ես այդ երբ որ նոր եկել եմ Երևան, արդեն դա տեսնեմ որ կուրս երեխեքը մի ծև են նայում, ոնց ունես, բանես այդ ծև, բայց ես Հայաստանը այնքան եմ իմ առաջինը վերջի բջիջով զգում, որ ես ինձ շատ են փորձել, նաեւ իմ քաղաքական օպոնենտները, երբ որ մի տենց գործիչ կար, գործ հիմա կա, ժամանակին հուրվածներ էր գրում, տենց ժամանակին ինչ շատ էինք, այսօր էլ, եթե նայեք գրում են, դե դու ինչ հայ, դու հույն ես գնա քո Հունաստան բան, տես բանը, ես գիտեք նման բանին ոչ թե ուշադրություն չեմ դարձնում, որտեվ ինձ մեղադրել է ոնց էլ նույն բան ասել քո անունը Էդուարդ է, էլի, կամ դու ծնվել ես չորեքշաբթի օրը։ Ես կարողանում եմ, ես ծնվել եմ այդ ձևի ընտանիքում։ Միգուցե դրանից է, որ մայրս հայուհի է եւ ավելի շատ ես դաստիարակվել եմ հայկական արժեքային համակարգով, բայց ես շատ խիստ պահում եմ իմ հունական արմատները, ես հպարտ եմ, որ հունական ծագում ունեմ եւ հպարտ եմ, որ երկու ամենահզորագույն քրիստոնյա ժողովուրդների զավակն եմ, որովհետեւ քրիստոնեությունը համաշխարհային կրոն դարձավ հույների միջոցով եւ թող դա ոչ մեկ չմոռանա Պողոս Առաքյալի նամակները Թեսալոնիկացիներին եւ Կորինթացիներին, չմոռանանք, որ Հովհաննես Առաքյալը իր հայտության գիրքը գրեց Պատմոս կղզում էլի Հունաստանում, չմոռանանք, որ նաեւ Հայաստանում շատ մեծ է եղել հունական գրականության ազդեցությունը եւ այդ իմաստով ես ասում եմ կիսով չափույն, կիսով չափայ դա իմ համար ընկալելի չի, դա իմ մասին չի, ես 100% հույն եմ եւ 100% հայ եմ, միևնույն ժամանակ պնդելով, որ իմ կյանքի գլխավոր սերը Հայաստանն է։ Եվ վերջին երկու հարցը, եթե Էդուարդ Շարմազանովը երբևէ այլևս չվերադառնա մեծ քաղաքականություն, ինչ եք անելու, ինչպես կարտահայտեք ձեր հայ քաղաքացու մտածելակերպը, մտածելավոճը կամ չգիտեմ, ամբոստությունը կամ համաձայնությունը, ինչպես դա կանեք։ Կարծում եմ Էդուարդ Շարմազանովը կվերադառնա քաղաքականություն մեծ, այսօր եմ ես մեծ քաղաքականության մեջ, որովհետև չկա քաղաքական որևէ խնդի, որևէ առօրյա, որևէ օրակարգ, որտեղ ես չլինեմ եւ իմ ընկերները քաղաքական թիմի։ Միևնույն ժամանակ ես այսօր էլ շարունակում եմ դասավանդել եւ սիրով եմ դա անում, դասավանդում եմ նախկինում եւ մանկավարժական համալսարանում եւ պետհամալսարանում, հիմա միայն մանկավարժական համալսարանում, նույնիսկ հեռավար կրթությամբ աշխատում ենք։ Ինձ համար ես դա եմ ասում, էլի Գարանե ջան, մի հատ դիպլոմային աշխատանք ստուգելը, ղեկավարելը, թեման հաստատելը, ուսանողի հետ աշխատելը իմ համար հաճույք է։ Ես կյանքում չեմ անի մի բան, որը չեմ սիրում։ Եվ իմ համար կարևորը արդյունքն է, երբ որ դու մտնում ես լսարան, քո նյութը երեխան, արդեն երեխա չեն, ուսանողները յուրացնում են, երբ որ դու իրանց տարածես գրավոր աշխատանք, իրանք քո տվածին երկու բան ավել սովորած գալիս են, հələ մի բանը կարող դու ես իրանցից ինչ-որ մի բան յուրացնում։ Դա իրոք լուրջ եմ ասում երջանկություն է։ Այսօրվա կյանքում մարդիկ շատ են ընկել այս 21-րդ դարում, ես էլ նույնպես, բոլոր ես ինչ-որ տենց հատուկ մարդ չեմ, բոլորիս մոտ էլ այդպես է տեմպի մեջ եւ կորցնում են գլխավորը։
Իսկ գլխավորը ի՞նչն է, մարդ մնալն է եւ սիրելի աշխատանքով զբաղվելը եւ հայրենիքին ու մարդկանց, եթե հնարավորություն ունես, օգուտ տալը միայն նյութական է, չէ, օգուտ տալը եւ նյութական է, եւ բարոյական է, եւ հոգեբոր է։ Ես կմնամ քաղաքականության մեջ այնքան ժամանակ, քանի դեռ իմ կարիքը մարդիկ ունեն։ Իսկ իմ կարիքը մարդիկ այսօր ավելի շատ ունեն, քան 2 տարի առաջ։ Ես շնորհակալ եմ այդ մարդկանց, ովքեր որ այն ժամանակ, երբ որ գրեթե որևէ մեկին չէր հավատում, հավատացին, իմ պայքարը որևէ մեկի դեմ չի։ Իմ պայքարը հանուն Հայաստանի Հանրապետության է, եւ ես կարծում եմ, որ ես իմ առաքելությունը քաղաքական դաշտում դեռևս չեմ ավարտել։ Հեչեական չի ինչ կարգավիճակով։ Ես երբեք չեմ ձգտել ինչ-որ երազել ես պաշտոնի գնամ։ Ես մի երազանք եմ ունեցել, ասեցի, որ դառնամ ֆուտբոլիստ, Մարականա ստադիոնում Ռիո դե Ժանեյրոյում խաղամ, ինչու որովհետև առաջի գիրքս, որ 5 տարեկանում կարդացել եմ, դա Պելե Գարինչա գիրքն էր Իգոր Ֆեսունյենկո եւ տպավորված է, էլի։ Հիմա չի ստացվել, եւ մնացածը իմ երազանքը, ցանկությունները ծառայել մարդկանց, ծառայել հայրենիքին, առանց վերամբարձ խոսքերի եւ լինել համերաշխ ու հաշտ ինքդ քո խղճի հետ։ Երբ որ մարդ ինքը իր խղճի հետ համերաշխ է, ինքը ամենաերջանիկ մարդն է։ Այսօր ես իմ խղճի հետ այդքան էլ համերաշխ չեմ, որովհետեւ ես տեսնում եմ, որ մենք շատ ենք բաժանվում լավերի, վատերի, նախկինների, ներկաների, որը ինչ չի գոհացնում։ Իսկ մնացյալ առումով ես կարող եմ ասել, որ մենք ունենք շատ լավ փայլուն երիտասարդ սերունդ, ես ամենօրյա ռեժիմով իրանց հետ աշխատում եմ, իմ այլին սաուներն եմ ողջունում, շատ լավ երեխեք են, եւ կարծում եմ, որ ես միշտ ասել եմ մի հարցով, եթե աշխարհում 2 հոգի լավատես մարդ մնաց, մեկը ես եմ ելնելու, չի կարա լույսը խավարին պարտվի, լույսը հաղթելու է, իսկ այդ խնդիրները ինչքան տրվում է, դա նաեւ Աստծո թույլտվությամբ է, էլի։ Մարդուն տալիս են այնքան խնդիրներ, ինչքան ինքը կարողանա իր ուսերին տանի։ Ինձ էլ է շատ ժամանակ թվացել, որ այս ինչքան դեռ այս ոնց եմ տանելու, բայց հետո հենց էս տարել, որ կամ այդ խնդրից հենց էս դուրս եկել։ Ես մի հատ լավ ավակ ընկեր ունեի, ինքը ինձ ասում էր Էդուարդ ջան, անլուծելի խնդրեմ չկա։ Եթե քեզ թվում է, որ կա անլուծելի խնդրեմ, դու միշտ իմացի, որ կա 2 տարբերակ այդ խնդրեմը լուծելու։ Եթե մեկը գտնում ես, մի հանգստացի, պետք է միշտ այլընտրանք ունենաս։ Հիմա այդ ձև ենք ապրում։ Եվ վերջին հարցը, Գարեգին Նժդեի որ տողերը կուղղեիք այսօրվա Հայաստանին։ Այսօրվա Հայաստանին հայրենիքներն ապրում են հայրենասիրությամբ, կործանվում դրա պակասից։ Բայց գինետնային հայրենասիրությունը նույնքան վտանգավոր է, որքան անհայրենասիրությունը։ Եղիր ուժեղ, ելի ուժեղ եւ միշտ ուժեղ։ Ես մեր Հայաստանին ցանկանում եմ հայրենասիրություն, ցանկանում եմ ուժեղություն, որտեղ դրա կարիքը մենք շատ ունենք, եւ ամենակարևորը, ինչպես Նժդերն էր ասում, իմ հոգին ունի զույգ հնարաններ, Աստված եւ հայրենիք։ Մենք յուրաքանչյուրս փառք տանք Տիրոջը, շնորհակալություն հայտնենք Տեր Հիսուս Քրիստոսին, որ մենք ապրում ենք մեր անկախ հայրենիքում, առողջ ենք, մեր բարեկամները առողջ են, ովքեր որ փորձության մեջ են, նրանց էլի ազատություն եւ առողջություն, փառք տանք, որ մենք այսօր ունենք հայ առաքելական Սուրբ եկեղեցի, անկախ հանրապետություն եւ նաեւ հասկանանք, որ կա 2 ճշմարտություն, վերևը արարիչ, ներքևը հայրենիք։ Դա է, ես ու այլ բանաձև չունեմ։ Մի ավակ ընկեր ունեմ, բոլորդ կճանաչեք, Սասունին Պասկևիչյան, ինքը հզորագույն ոչ միայն երաժշտություն է գրում, այլ նաեւ շատ խելացի մտքեր է ասում է իմ արժանապատվությունը ասում էր իմ արժանապատվության եւ Աստծո միջև իմ հայրենիքն է, այսինքն ինքը տեսնում է վերևը Աստված, ներքևն իր արժանապատվություն, մեջտեղում հայրենիքը, փորձում ենք ապրել այդ նշանաբանով։ Մեկ էլ ամենակարևորը, սեր եմ ցանկանում մարդկանց, նախանց չլինեն, ուրիշի վատով չուրախանան, խնդիրների մեջ էլի լավը մտածեն։ Աստված մարդկանց ստեղծել է մեկս մյուսին օժանդակելու համար, ոչ թե չարախնդալու։ Ես ցանկանում եմ բոլոր ընտանիքներին, բոլորին, նրանք ովքեր նույնիսկ չարախնդացել են կամ չարախնդում են, իրանք այնքան լավ լինեն, առողջ լինեն, երջանիկ լինեն, որ նաև այդ դրական էներգիան նաև դնեն մեր հայրենիքը շենացնելու համար։
Շնորհակալություն պարոն Շարմազանով, եթե լինեմ անկեղծ, մեծագույն հաճույք ստացա մեր զրույցից։ Մաղթում եմ ձեզ եւ ձեր ընտանիքին առողջություն, հաջողություն, Նարեին իհարկե հաջողություն այն դժվարին ուղին, որը նա ընտրել է արդեն եւ քննություններն են շատ շուտով լինելու, հաջողություն եմ մաղթում առանձնահատուկ նրան, ամենալավն ու բարին ձեզ։ Ես եմ շնորհակալ Գայանե ջան, ձեր խմբագրակազմին բոլորիդ շնորհակալ եմ եւ նաեւ մեր ամերիկահայությանը, մեր հայրենակիցներին մաղթում եմ առողջություն եւ երջանկություն։ Լավ լինեք եւ համոզված եմ ես կորոնավիրուսի պայմաններում էլ պետք է ավելի ուշադիր լինեք եւ ցանկանում եմ բոլորիդ բամփորձակ լինեք։ Աստված պահապան բոլորիդ։ Շնորհակալություն։ Սիրելի հեռուստադիտող, այսօր պատրաստել ենք ձեզ համար այսքանը։ Առողջություն եմ մաղթում ձեզ, ամենալավն ու բարին ձեզ։ Ցտեսություն։